Մեծ հայրենականի հաղթանակից շուրջ 8 տասնամյակից Վարոս Պապը պահարանից հանում է մեդալների ու շքանշանների տոպրակը, խնամքով դնելով սեղանին փնտրում ու գտնում է այն մեկը, որը գնահատում ու համարում է ամենաթանկը։ Ես ազատ վագու։ Թերեգետի Փարսերովկայի ժամանակ ես կարողացա մի մեծ ջոկատ անցկացնել անվնաս։ Դրա համար է մեդալը ստացա։ Իրոք մի հոգի զոր մենք չտվեցինք։ Վերիշելով երկրորդ համաշխարհայինի դրվագներն ու կորցած մարտականակերներին, Վարոս Պապին նկատում է. Ոչ մի ազգ հայրիպես չեն կրվել հանուն հայրենիքի, հանուն սովետական միության։ Հրամանատարները մեր հայրին մատով ցույց են տալիս, օրինակ վերցրեք Խուդոյանից, Հաշինշանից։ Շարունակելով խոսքը, մեծ հայրենականի վետերանը խոստովանում է. «Կան պահեր, որոնք երբեք չեն ջնջվի հիշողությունից»։ Դրանցից մեկն էլ Մարշալ Հովհաննես Բաղրամյանի հանդիպումն էր առաջնագծում կրվող հայազգի զինվորականների հետ։ Իհարկե հավաքեց հայրին, խոսեց հայրի հետ, քաջալերեց, ասավ հայրի պատիվը բարձր պահեք, բարձր է եղել, ավելի բարձր պահեք։ Վերադառնալով հայրենի գյուղ, Վարոս Ավետիսյանը զբաղվել է մանկավարժությամբ։ Երկար տարիներ Ջրազատ համայնքի դպրոցականներին ուսուցանել է հայոց պատմություն և ռազմագիտություն առարկաները։ Արցախյան ազատամարտի տարիներին էլ գյուղի ազատամարտիկների հետ շտապել է երիասխավան, ուժերի ներածին չափով օգնել է ռազմաճակատ մեկնող կամավորականներին։ Արտաշատը մի տանկ ուներ, Լայերտը մեր ուղմիրեն, սպարապետ էինք ասում, տանկի վրա նստած հուպտվեց գնաց, արդեն անցնում էր, բարձրանշանները թույլ չտվին, ասեն չի կարելի։ Այդ բախտորոշ օրերից 30 տարի անց էլ փողոցում հանդիպելով հայկական բանակի զինվորականներին չի կարողանում թաքցնել հիացմունքի ու հպարտության զգացումը։ Հայ զինվորին ես պարծենում եմ, որ նման երիտասարդներ ունենք, իմ թոռներն էլ թորից տղան էլ վիրավորեց հետ պատերազմում։ Ծորը։ Ծորը, այո, նա էլ վիրավորեց հետ պատերազմում, հետ 40-որյա պատերազմում։ Իդեպ մեր նկարման օրը ապրիլի 3-ին լրացավ Վարոս Պապի ծննդյան 100 ամյակը։ Այդ կապակցությամբ նրան անակնկալ էր սպասում։ Բարձր գնահատելով ձեր ավանդը, ձեր արածը, մեր հայնական մեծ պատերազմի ժամանակ մենք բոլորս երախտապարտ ենք և որոշումը կայացրել նախարարի հրամանով ձեզ պարգևատրում ենք 30 ամյակի մեդալով։ Նավերլար։ Շնորհավորում եմ։ Շասիվը։ Առողջ լինեք, կարևորը։ Նման օրինակ ուշադրության և գնահատանքի դրսևորումը անգին է, առավելևս իր տարիքում, նկատում է Վարոս Պապն ու հղում իր միակ և նվիրական մաղթանքը։ Ես ձգտում եմ և բարեմաղթում եմ, որ մենք ունենանք ամուր, կարգապահ, լավ բանակ, մեր հույս ու հավատը մեր բանակն է տաղաճան, մեր բանակը։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։